Varchapet, մենք անցած տարի կարգավորում տվեցինք ինքնակառավարման հաշվառման համար մասով, եւ ուզում եի ուղղակի տեղեկատվություն տալ, որ այս պայմաններությամբ արդեն շուրջ 18000 ինքնակամ կհաշվառված կադաստրի կոմիտեյում, որի մի զգալի զանգվածը հենց համայնքային եւ պետական հողերի վրա կառուցված ինքնակամ շինություններն են, եւ այս կարգավորումով մենք դնում ենք այն կարգավորումը, որ պետք է այդ շինությունները եւս սկսեն հարկվել, բայց ուզում եմ մի փաստ նշել, որ դա դեռևս չի նշանակում, որ համայնքը պարտավոր է այդ շինությունները օրինականացնել եւ հողը վաճառել համապատասխան ինքնակամ կառուցած սուբյեկտներին։ Այսինքն, սրանք լրիվ տարբեր գործողություններ են, այս օբյեկտները կհաշվարվեն այնքան ժամանակ, մինչեւ որ համայնքի ղեկավարը որոշում կկայացնի կամ օտարել այդ հողը, կամ համապատասխանաբար որոշում կկայացնի ապամոնտաժել այդ օբյեկտը։ Այսինքն, սա մի կարգավորում, եւ հաջորդը, այստեղ մենք ուղղակի մի հարց կարևոր, որ դա էլ պետք է քննարկման առարկա դարձնենք, որ կադաստրի կոմիտեն գույքարկի բազա ներառելու համար համապատասխան կիսաավարտ շինությունը կամ արդեն ավարտված շինությունը պետք է ստանա համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերը, եւ այս հարցը եւս մենք քննարկման առարկա ենք դարձրել, եւ մի երևի թե այսուհետ մի նախագիծ կներկայացնենք, որով պետք է համայնքի ղեկավարը, երբ որ տալիս է քաղաքաշինական փաստաթուղթ որևէ օբյեկտի կամ հետո երկարաձգում է շինթույլտվությունը, այդ տեղեկատվությունը անմիջապես փոխանցի կադաստրի կոմիտեին, որպեսզի մենք կարողանանք նախագիծը եւ համապատասխան ավարտվածությունը արդեն վերջնական 100% ավարտված գնահատել եւ մուտք անել գույքահարկի բազա։ Այսինքն, եթե մենք այս կապուղին հստակ չդնենք, որպեսզի կապուղին ճշգրիտ ձևով աշխատի, ամեն դեպքում մենք այստեղ ժամանակագրական բացեր ենք ունենալու, որովհետև հիմիկվա կարգավորումներով պետք է քաղաքացին ինքը դիմի եւ ներկայացնի համապատասխան փաստաթղթերը, որպեսզի կադաստրի կոմիտեն կարողանա այդ օբյեկտը վերցնել եւ ներառել գույքահարկի բազա։ Այս հարցը եւս քննարկման առարկա դարձրել ենք, եւ կարծում ենք, որ շատ արագ տեմպերով այս նախագիծն էլ կներկայացնենք իլերումն։ Շատ լավ, կարեւոր է, և քաղաքաշինության ոլորտում ընդհանրապես կարգ կանոն հաստատելը շատ կարևոր է։ Ես նաև ուզում եմ ուշադրություն հրավիրել մեր օրենսդրությամբ ըստ էության ինչ է ստացվում, որ եթե ասենք օրինակ շատ գրեհկացնենք, եթե որ մեկը հասցնի գիշերվա ընթացքում օրինակ հանրապետության հրապարակի կենտրոնում բուդկա դնի, հետո կարող է պարզվի, որ մենք տարիներով պետք է դատական չգինեմ ինչ պրոցեսներով անցնենք, որ այդ բուդկան հանենք։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների քվեարկության գիշերը, երբ որ մի գիշերվա ընթացքում Աջափնյակի կեսում հայտնվեցին բուդկաներ, եւ ես շատ ուրախ եմ, որ մենք կամք ցուցաբերեցինք եւ իմ հրահանգով այդ բոլորը նույնպես մի քանի օրվա ընթացքում ամբողջը ապամոնտաժվեց, եւ հիմա մենք դեպքեր ունենք, օրինակ, որ ինչ որ մեկը ենթադրենք Երևան քաղաքի մի զբոսայգու մեկ է բերել մի հատ ժանգոտ բուդկա դրել 30 տարի առաջ կամ 25 տարի առաջ, ու միջև հիմա մեր պետական մարմինները երևի մի 500-600 կիլո թուղթ են գրել այդ բանի, այդ ապօրինի կառույցի վերաբերյալ։ Շատ կարևոր է, որ մենք այս կարգավորումները անենք, որովհետև ի վերջո հանրային շահը չի կարող ստորադասվել մի բուդկայի նկատմամբ որևէ իրավունք ունեցող անհատի շահին, եւ մենք այստեղ պետք է կարողանանք գնալ այդ թվում քաղաքական որոշումների եւ այդ խնդիրները լուծել, եւ սա շատ կարեւոր է։ Ես այս համատեքստում, եթե մենք նաեւ սրա հետ կապված օրենսդրական փոփոխությունների կարիք ունենք, եկեք անենք այդ օրենսդրական փոփոխությունները, որովհետեւ ես երբեմն տպավորություն եմ ստանում, որ մեր մոտ օրենսդրական կարգավորումները ոչ թե օրինականությունը, այլ ապօրինությունը պաշտպանելու համար են, չի կարելի տենց շարժվել ուղղակի։ Շնորհակալություն, այստեղ եւս իհարկե ունենք օրենսդրական կարգավորման կարիք, որովհետեւ բազմաթիվ են դեպքերը, երբ որ քաղաքապետան մեր գործընկերների հետ աշխատանքի ժամանակ ցանկություն կա որոշակի տարածք այգի ապամոնտաժել այդ ինքնակամ տեղադրված կառույցներից, բայց հանգում ենք այն փաստաթղթերին, որոնցով որ ժամանակին վարձակալությամբ են տրվել որոշակի հողեր, իսկ մեր քաղաքացիական օրենսգրքով, եթե պայմանագրի ժամկետը լրացել է, վարձակալությունը համարվում անժամկետ երկարացված, եւ նմանատիպ բոլոր դեպքերը մեզ խանգարում են, որպեսզի մենք կարողանանք օպերատիվ եւ ավելի արագ գործել, պարոն վարչապետ։ Այո, այստեղ կարծում եմ, որ պետք է մենք մի հատ առանձին աշխատանքային քննարկում կազմակերպենք եւ այս հարցերին եւս անհատարս կատարենք։ Չէ, պետք է լուծումներ տրվեն, չի կարող այդպես լինել, որ հանրային շահը ստորադասվի անհատական շահին, այդպես ուղղակի չի կարող լինել։ Պետք է գտնել օրենսդրական լուծումները,
եւ համապատասխան ընթացակարգերով գնալ առաջ եւ ընդհանուր քաղաքական որոշումներ կայացնել եւ այդ քաղաքական որոշումներով այդ հարցերը լուծել, որովհետեւ զուտ ֆորմալ մոտեցումների ասում եմ, ասենք մեկը բերեց հանրապետության հրապարակում ենթադրենք բանի ժանգոտ բուտկա դրեց, հետո մենք կարող ենք պարզել մեր ամբողջ պետական համակարգը կսկսի իր ամենասիրած գործը՝ գրել, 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 պատասխանել, պատասխանել, գրել, գրել, պատասխանել, պետք է դուրս գանք այս տրամաբանությունից, համեցեք այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է.